Ես 5 օր է արդեն ապրում եմ Կիրգիզի հետ։ Մի հարցրեք ինչի, հաջորդ կադրերում ցույց եմ տալիս։ Մոսկվա մեր օր էր, ֆռում եմ առանց կուրտկայի։ Իսկ եթե լուրջ, երբ ավարտվեց Ալիևի միջազգային կոնֆերանսը, ես հասկացա, որ շատ եմ կապվել այս բոլոր մարդկանց հետ ու իրանք իմ մի մասնիկն են դարձել։ Այս ամենը հասկացա հենց այս պահին, երբ արցունքն աչքերներիս հրաժեշտ էինք տալիս միմյանց։ Չնայած որ խոստացել ենք չմոռանալ մեր անցկացրած օրերը։ Այս կոնֆերանսի միջոցով շատ բաներ բացահայտեցի ինքս ինձ համար, ինքս իմ մասին, որ հանուն իմ ընկերների, հանուն իմ թիմի ես պատրաստ եմ ամեն ինչի։ Պատրաստ եմ հանուն իմ ընկերների անել առավելագույնը, քան իմ ուժերում է։ Նույնն էլ իրենք։ Հասկացա, որ այն բոլոր պատերազմները, որոնք լինում են, դրանք լինում են ղեկավարների մեջ, այլ ոչ թե ժողովուրդների։ Չէ՞ որ բոլորս էլ մարդ ենք ու ունենք ապրելու իրավունք։ Ոչ մեկ չի ուզում կոտորվի ու կոտորի։ Ու հա, ես շատ եմ ուզում, որ օրերից մի օր մենք էլի հանդիպենք, որովհետև ես շատ-շատ եմ սիրել բոլորին։ Այս բոլոր մարդիկ առանձնահատուկ տեղ ունեն իմ սրտում։